Ունենք ողնաշարի ցավեր գոտկատեղի շրջանում, թիակների միջև, պարանոցում։ Այսօրվա օրով այս խնդիրը լուծվում է հեշտ շատ ցավազրկմամբ։ Կատարվում են հատուկ ներարկումներ բոտոքս նյութով, որը թույլ է տալի 3-ից 6 ամսով ցավազրկել նման ցավերը։ Ինչի է օգտագործվում բոտոքսը։ Որովհետև ամենահաճախը դա լինում է ներվերից, որոնք սեղմված են լինում մկաններից։ Բոտոքսը այն միակ նյութն է, որը հնարավորություն է տալիս թմրացնել այդ գերլարված մկաններին և ցավազրկել այդ ցավերը։ Շատ հաճախ մենք կատարում ենք ԿՏ, MRT, ԿՏ անգիոգրաֆիա, MRT անգիոգրաֆիա, որը ցույց է տալիս ճողվածքներ, բազմաթիվ ուրիշ խնդիրներ։ Ով 40-ից հետո բոլոր մարդիկ գրեթե ունեն ճողվածքներ, բայց ցավեր ունենում են եզակի մարդիկ։ Դրա համար մինչև որոշում կայացնելը ինչ-որ բարդ, լուրջ, մեծ միջամտությունների, ճիշտ է կատարել բոտոքսի ներարկումը, որը թույլ կտա ձեզ մոտավորապես մինչև 70% դեպքերում թուլացնել և անցկացնել այդ ցավերը։ Զանգահարեք նշված համարով, որը նշված է տեսանյութի տակ, և մենք կօգնենք ձեզ։